Պարոն Կարապետյան, մեր շտապ բուժօգնության աշխատակիցների աշխատավարձերի բարձրացման մասին կխնդրեմ ասել։ Պարոն քաղաքապետ, մենք վերջապես ապահովագրական հիմնադրամից վերջնական ստացանք արդյունքները, որ բարձրացվել է շտապ օգնության աշխատակիցների գումարները։ Արդեն իսկ նախատեսում ենք ապրիլ ամսվա համար կստանան բժիշկները եւ բուժքույրերը, ֆելդշերները 20% ավել, գծային բրիգադների համար վարորդները 30%, նախատեսված է նաև ֆելդշերական բրիգադների համար 20% նրանցը կբարձրանա եւ հոգեբուժական բրիգադներինը։ Եվ քանի որ հաշվարկը հաշվարկված է մարտի 1-ից, արդեն իսկ աշխատավարձը ստացել են, միանվագ կտանք պարգևատրում 40 հազարական դրամ մարտ ամսվա համար։ Բոլորին։ Բոլորին։ Շատ լավ, այսինքն եւ ապրիլ ամսվանից արդեն ձեր ասած տոկոսներով, բայց վարորդներինը մի փոքր ավել էր։ Ինչքան ավել էր։ 30%։ 30%։ Շնորհակալություն։ Շտապ բուժօգնության մեր աշխատակիցների աշխատավարձը շատ սպասված եւ կարեւոր փոփոխություն էր, որը որ տեղի է ունենում նաեւ առողջապահական ապահովագրության եւ նաեւ մեր վերանայված վճարների հաշվին, այսինքն այն գումարների, որոնք որ ավելանում են որպես փոխհատուցում տրվող շտապ բուժօգնության կանչերի համար։ Մեր մեկ կանչի արժեքը դարձել է 11 հազար դրամ։ 11 հազար դրամ։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։